փողոցներով պահանջներ։ Մի քանի ավտոմեքենայով պահանջը հնչեցրել բարձրախոսով այդ ենթադրյալը։ Դուք հոգնակիով ասեցիք։ Հա։ Ասեք տղաները բարձրախոսներով։ Մեկից ավել լսել, դե չեմ կարող ասեմ, կոնկրետ մեկը 5-ը։ Չէ, հա, քանակը չէ։ Հա։ Նկատում եմ, դուք ասեցիք տղաները բարձրախոսներով, ենթադրում եմ մեկից ավելի անձիկ տարբեր, տարբեր բարձրախոսներով հնչեցրել են պահանջներ։ Դուք հոգնակիով նշեցիք։ Այո։ Հիմա ուզում եմ հասկանամ, էլի մի հատ հստակեցրեք։ Մեկ ավտոմեքենայից մեկ ծառայեցի կողմից է պահանջը հնչել, դա նկատի ունեք, թե ի վերջո մի քանի ավտոմեքենա, մի քանի ծառայեկից տարբեր իրանք անհատապես հնչեցրել են պահանջներ։ Մի հատ կհստակեցնեք դա։ Ճիշտ ասած, մի քանի անգամ ես չեմ կարող ասել մեկն է հաղորդել, օրինական պահանջ ներկայացրել, թե մի քանից, այսինքն, բայց լսել եմ, որ տարբեր տեղերից, այսինքն այդ ընթացքում դե զգում ես, չէ, որ մեկն է խոսում կամ երկուսը, լսել եմ մեկից ավել բարձրախոսի ձայն, որ հայտարարում է։ Այսինքն մեկից ավել անգամ հնչեցնելու Չէ, ուզում եմ ասեմ, կարա միաժամանակ երկու պարեկային, օրինակ, հնչեցնի այդ ժամանակահատվածում, ոչ թե, ասենք, քանակը չեմ ասում, 10 անգամ են հնչեցրել, 3 անգամ, 4 անգամ։ Տեսեք, ստացված տվյալների արժանահավատ, արժանահավատ չի, դա հետագայում կգնահատվի, մեկ ավտոմեքենայից, մեկ ծառայակից հնչեցրել է պահանջ։ Հա։ Այսինքն մենք չունենք այլ տվյալներ, ոչ փաստաթղթային ապացուցողական տեսանկյունից, ոչ նաև մինչ ձեզ հարցաքննված վկաների, որ օրինակի համար մեկից ավել անձիկ են տարբեր ավտոմեքենայից հնչեցրել այդ օրինական պահանջը, այլ ունենք տվյալ հստակ մեկ ավտոմեքենայից և մեկ հնչեցրած պահանջ։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, դա ենթադրում եք, որ այդպես ա եղել, թե հստակ գիտեք, որ բացի Չէ, հստակ չեմ։ Ես չեմ ավարտել հարցը։ Մի պատասխան։ Ես չեմ ավարտել։ Հարցը մինչև որ Հա, ենթադրում եք, որ մեկից ավել անձիկ ծառայեկիցներ, մեկից ավել ավտոմեքենաներից հնչել է այդ պահանջը, թե հստակ գիտեք, որ տենց է։ Հարցին մեկ վայրկյան, հարցը ձեզ պարզ է։ Այո։ Չեք պատասխանում, Պատվարժան դատարան նշված հարցին ուղիղ պատասխան է հնչեցվել, մասնավորապես Քոչարյան Լևոնի հարցին ի պատասխան, վկան ուղիղ ասել է, որ ես անձամբ եմ լսել և իմ լսածն եմ հիմա ասում, նույնիսկ ասեց, որ չգիտեմ տեսանյութում ինչ է երևում, ինչ չի երևում, ես իմ լսածն եմ ասում, այսինքն այստեղ ենթադրության հետ կապված որևէ հարց չկա, դա իր ենթադրությունը չի։ Մեկ վայրկյան, առարկությունը մերժում է, հարցը հետո գնում է պաշտպանական կողմից։ Չի, խոսքը չի, առհասարակ լսել։ Մեկ վայրկյան։ Հարցը հետևյալն է, մեկ անձի կողմից հնչեցվել, մեկ մեքենայից, թե մեկից ավելի անձանց, մեկից ավելի մեքենաներից է հնչեցվել։ Սրա մասին է ասում։ Այո։ Հասկանալի է ձեզ հարցը։ Ճիշտ է այդպես։ Ես Լսում եք։ Չէ, ես այդ Եթե հարցը լրացում, լրացնեք, պարոն Ղազարյան, խոսքը վերաբերում է նրա մասին, որ դուք ենթադրում եք, որ մեկից ավել թե ավտոմեքենայից, թե անձից է դա հնչել, թե հստակ գիտեք, որ մեկից ավելի է եղել։ Հստակ չեմ կարող ասել, մի որ պարեկային մեքենաներն են հայտարարել։ Որը չէ։ Հա, բայց քանի որ խոսակցություն, դե հստակ նայեք, սենց ես բոլորս էլ այտենց ենք ընկալում, էլի, առհասարակ։ Երբ որ մեկը խոսում է, կողքից մեկը խոսում է, զգում ես, չէ, որ երկրորդ անձ կա խոսացող։ Ես այտենց եմ լսել, որ մեկը էլի հայտարարում է։ Ոչ, հա, որովհետև մեկի ձայնը չէր լսվում, էլի։ Հիմա կարող է լինի երկուսը, երեքը, կարող է լինի և կոնկրետ երկուսը, չեմ կարող Այսինքն ասել։ վստահ։